երեխաները շատ հավատում են ծնողներին ու հաճախ երբ մենք որպես ծնող ասում ենք, որ իր երազանքների իրականացումը լինելու է տորթի մոմերը փչելուց հետո, իրենք դրան հավատում են։ Իրենք հավատում են Ձմեռ պապիկի նվերներին բարձի տակ, որովհետև ծնողներն են ասել այդ մասին։ Իրենք շատ հավատում են նրան, որ անպայման իրենց կվերցնեն մանկապարտեզից, որովհետև մաման առավոտյան ասել է, որ կվերցնի իրեն մանկապարտեզից։ Բայց իրենք նաև հավատում են, երբ որ ասում ենք, որ ինչ չարն ես դու, ինչ անկարգ ես դու, եւ իրենք փորձում են դառնալ այդպիսինը, որովհետև ծնողներն են իրենց ասել։ Իրենք հավատում են նրան, երբ որ ես որպես մամա բարկանում եմ ու ասում եմ՝ «Գիտես, ես քեզ չեմ սիրում»։ Ու հավատում են, որ իրենց չեն սիրում։ Ու ստացվում է, որ իրենք չարն են, վատն են ու իրենց չեն սիրում, որովհետև ծնողները այդպես են ասել։ Այնպես որ երևի ուշադիր լինենք դրան ու հիշենք, որ իրենք հավատալու են, երբ որ մենք ասելու ենք, թե ինչքան լավն ես դու, ինչքան կարևոր ես դու իմ համար, ինչքան հրաշք ես դու իմ կյանքում եւ ինչքան ուրախ եմ ես, որ դու իմ կյանքում կաս։ Իրենք հավատալու են, քանի որ մաման ու պապան են ասել այդ մասին։